Բարև բոլորին, բարի գալուստ Այթու բալիկ, ձեզ հետ եմ ես Արմանը և Ryzen Zero Dawn խաղի անցումը, ուրեմ շարունակում ենք միսյաներ կատարելը, այս անգամ պետքը գնանք այստեղը, բայպրի պաս ինչ-որ կարամանին տանենք, այն մարդիկ ով նոր են ալիքում, ասեմ, որ տեսահոլովակները ժողջան դուրս են գալիս ամեն օր 20:00-ին, շաբաթ կիրակի օրերին նույնպես, այնպես որ չեք մոռանում բաժանորդագրվել, բնականաբար կիսվել ընկերների հետ ու ամեն օր սպասել նոր տեսահոլովակի, լայքով, կոմենտով ու մնացած ամեն ինչով, կիսվել ժողով շատ քիչ եք կիսվում, հլը իշտենք ներքև տերանք կարանք իմ, ծուլիկին կանչենք գաստը, Հելա հանգստա գլազը Հեսի կատաղա ուզմը վրագա Չէ Հիարը ես կոցաղը տանա շատ լաղա է Հարը ծուլիք ձյան Դավայ ծուլ էլա Դավայ էլա դավայ ծուլ Կեր դրան դզրեց Հառա հոտ ծուլ չի, գազան ա, գազան Հոհո, լավն էր, չգիտեի Հատը թեմա ունեցող կարատը իրեք-իրեք կայնել եք, կուտի ծուլս ձեզ Լավ բանա, ոստելը չգիտեմ որ կենթաններին եմ կարում բանանամ էլ է Հատիկ ուսում նասիրենք Ոնք է ծուլս ոնց ռիսկարին ու ռիսկը տարեց Մի կայնել ինք չարակ կնա Ստել ձիուկներ են, բայց ձիուկները թեմա չէ Արա ծուլը ավելի լավնա ձիուց հաստատ Կնգել էր հետևից ես Որո, ոտես բաներ էլ եմ կարում անում Հա, վրից կարում եմ կրակի եմ, լավ, հետի բարձացին, հա, չէ, այսի չէ զմ Նատորդ է ջոգում եմ, հա, սենց, լավ Հոտե որ դեր, ճամպա Դավայ ձիուկ Հա, ձիշ, որո ջոգում ես ինչ էր անդ Որա կու գիժա, այսի ծուջի Իշտեմ հետ եմ գոն, հա Արեք էթանք Բիստր պիրում իշինյան լավ բանան Սյո մեկ էլ կեզ բտի տենայինք է Ինչ է պատա Եկել եմ օգնեմ հա Ինձ ուղարկել են ձերմը Բերել եմ բայպրիպաս կտամ Без боеприпасов мы, считай, покойники. Я принесла стрелы. На всех хватит. Взрывные стрелы. Все. Тогда у нас все-таки есть шанс. Тревога! Все, Галюэн. Ай, что? Долгонок! Долгонок? Это ж таза кентаняра. Иса, о, лаку. Джайла Майна. Հել մի ռոպ է Իմ բանը չի կարվում Ծուլս ծխում ասաղում Հել մի ռոպ է, մի ռոպ է, մի ռոպ է, մի ռոպ է Կարում ենք էտ դալգանոգը տենանք ինչ Ուր ես դու դալգանոգ Ինչից էլեկտրիչստվը լավ էլեկտրիչստվը զնաչից էլեկտրիչստվը կեզի Արի ասա Արի Այդը ենց Այդը էլեկտրիչսկի ստրելա չունեմ, բայց դեղ Արա
են կեղտոտ կենթանիներ կողից են է խանգարում։ Չեմ էլ, արա լսրան նայի, հելող պայք էր, թո դալգանոգի արձերը լիծեն։ Ոպ, ոպ, հանգիստ։ Հելոք, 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 հելը դալգանոք, այս է ձյարթենք, վսյա, ծուլիք դուր է իրխի չէ իր օգնում որ ենձ է։ Պադրշիկի։ Արի, արի սրանք էր, դավայ կեր դրան ծուլ, արելի պադրշիկ, ու, որը շատ են։ Սրան չեմ կարում անանան։ Արա ծուլ ճան, ոգնի արա, անձի տպում են արա, չես տենում։ Ծուլ ճան, ոգնի։ Այս էլ կիսամեղ, բայց սուրս լավ էլ օգնում ա, որ ճիշտն ասա։ Որա դին ծլին եք խպում արա։ Որա գազանա հոցուլ չէ, էնրան էլ, ծուլ էնրան էլ։ Մերարը լէ շուտի մեր։ Հալը մի ռոպե, ստե լիկը ավքելու բաներ կա։ Լիկը։ Ցուլը սաղ մնաց, նում կիսամերը, բայց դե։ Ծարել է ավքենք, ոչ ինչ։ Նա ծաղ բայպրիպասներս դզրտենք։ Սարանցելի չում կարմ սարքեմ։ Բայց լավ բաներ։ Սուլիկ, կո վաղթը էկել է։ Անձը կիսամեր ծուլ պետ չու։ Կոտոշի թայն ուրը։ Լավ բան չարի, բայց դե ինչ առաց։ Կիսամեր էր դել ավ, ուրիս ծուլ կճարամ։ Սերցը պադրշիկը, այդ սերց, այդ կապուտները ոնց որ յուրահատուկ բաներ են, ոնց որ չէր, յուրահատուկ են, դրանք կարել է պահած միշտ։ Որ այս իշկան ենք սատկացրը, ես էլ են, ինչ էր, դլիննանոք, հա, ճայլ ամելի, սպիրալ ու դոպստվը, հա, տես մադիֆիկացիակ որ մանուշակագույն զենքեր ունենամ, կլծնեմ սաղ վրեն։ Ես ինչ որը։ Սա, ես կան էին։ Հոցի շատ էին կենթանին։ Աշկ ստենմ ասաղ ուզում եմ ավակեն։ Ատը մոժնը հրանիտ։ Все, брат. Ты хорошо сражаешься. Да винк цехник сами хорошо можно. Я раскошелился на такого воина. Вообще-то он мне не платил. Я сама захотела. Никогда не верь купцу Карха. Беда! Певчих ядер нет! Что? Не может быть. Разве что? Это Дерит их украл. А, ничего, банка гугацелен. Когда на нас напали, один из наших убежал. Я думал, он просто трус. Далеко он уйти не мог. Ա, ինչ-որ մեկը բանը, իրան սմարդ կանցից սմարդ է գողացել է բանատարը։ Իստվում է ես ես ենս կտնեմ, ա, ռազի շիրծի դիրիդը, գնացինք, այս վիզրը բոմ բանա։ Ուր
ես դու փախել։ Ստե իզգատովից, տենց ոչ մի բան չունենք։ Լավ իշկամ, ոչ կես։ Ես սրանց իշխի չեմ կարում սարքեմ, ասենք։ Կոստ կրոլիկը։ Սունկը դլի արուժը։ Ռոգում է կոստ կրոլիկը է պետ, ռուբիա կոստ։ Ստե ինչ, կոստ կաբանա։ Կոստ լիսի։ Խիչ է ճարը։ Ագնի ժարետի հեջ, մեկ է ռիբիա կոստ։ Էլի կոստ կրոլիկը։ Կոստ սինոտը։ Ավոշում կոստ էր ապետք։ Կենթան, վսե, վսե, ինչքան կենթանի։ Ինձ ուշկա չկար, չէ։ Այդի չգիտեմ ինչ էր, բայց սատ կսրինք։ Լիսա։ Լիսինի խվոստ։ Հավ կարել է հելներ կենթանի խպել, ջոգմս ամեն ինչ ունեմ, որ ու լիչենյաներ անեմ, բայց չեմ անում։ Կան որ կենթանիներ են պետք, կաբան, կաբանի բան կար, միրով է, կոստ կաբանա կար։ Ինչ է, այս թազա բան էր, որո։ Տալիսման, այդի մոշտի բան էր, կրոլիկ, ռիբը, կաբան, լիսը, հա, լավ, ոբշեմ, ինչ ռազդկը կծխեմ։ Ավ, եթա մեսի անում, սայանց հետո ինչ կենթանի ռազդ եկավ, սատ կսնեմ։ Ու դու միամիտ ռազդ եկար։ Կանաչա, էտի լավ, հա։ Կոստ կաբանա։ Այսա տենանք էտի էտի էր, որ դեղ էր կոստ կաբանա պետք։ Այսա, այսա մի հատ էլ ճարում եմ կոստ կաբանա, այսի կարում եմ բանանեմ, մոդիֆիկացիա։ Այսա արդեն ուշադիր կլնենք, այսա գնացինք։ Ուստա դու ես գողություն արել։ Պրիվետ, Դիրիտ։ Այս իրանցից փախել էր, հետն էլ բանմանա գողացը, այդ կարավանից։ Կատորը դի պատստավել, դումալ նի բուդետ ստրել, նի բուդետ ի վիժվշը։ Պասլուշի, յա վիս դալգախ, նի զապլաչու, մնի ոբա գազը։ Ա, գողցել է տար, որայնով խպել։ Ես ինչ արա։ Ա, չկվում էլ ես, ա։ Ես ինչ արա, ես ինչ կենթա։ Արի լավ, արա ես ինչ ես անում դու արա, դրան ինչով սպանեմ ես։ Արի ստե լավ, այսի բանը հանում ա։ Ախի չեմ տենում սրա բաները։ Ու ես մի տեղերը տեսա լավ։ Արա լանգիստ։ Արա տիշ գրանատ մրանատներ ակցնվում։ Այս իշ կեղթոտ կենթանի ես դու արա։ Այր բոմբերից։ Արա չուքվում է, դրի ավատը, հելը հելը նորից հելը հետ, ծլիլը։ Այդ կելխիտ զենքի հարցերը որ լուծեմ։ Արստեք կերտ։ Սատ կար արա։ Արա լավ չս դու արա։ Ես իմ իշտ չտվեց բայց դեն։ Եխո պատրոն։ Արա։ Սաղ տար արա այս։ Գյոզալ նետերս։ Արա սարվ ես իշկեն թանի արա։ Հա, բուրդուկն է, օգնունի բուրդուկ։ Արա գորչուն եմ, էդի 18 լևել էր։ Որ թլը վաղթ է չի, նորմալ զենք մենք կունենանք, նոր տենց կենթանների վրա կտանք։
Лохосата нам ничего, это хихпес. Да, я успела вовремя. А, пергелем дзерац. Я заклинал. Ну, хоть умер достойно. Он целебн, чем карм вегана. Тех чунок. Եղխիտեղ չունենք, որովհետև մանր մունր կենթաներին պտի խպենք, կոյսցերը հանենք միջներից, այս կարմիները կանի, որ գիտեմ կյանքի բան, առապեցիտ իչ վայրելի կենթաներ իրոքոր այս մեկը, ու նիչ այս սլակս հանեն ես. Ուսը լևելս էլ կբարցրանա. Найду тебе применение. Все. И синчара. Это стегаранки сергали. И сашкис. Зазвон кентани ментани синчарнак. Кабана. Кабана. Верен мямит костерни. Ընթացքից խփեմ են ինչ լինի մա։ Բացում կեք հսոր բանը լներն է։ Չէ, տեսը սրա մեջից բան չեն գավ ամարը։ Ապելի կաբան։ Հելը մի պախի, կաբան չիք։ Կոստ կա վրետ։ Չէ, եթե սպիտակա ուրեմ չէ իմացեք։ Ժոստկը, մի նիչվ, լա պրեվկլ։ Այսի բարենք մատ, սախրան եցը։ Ապուտ խիա դա արնում արդի, ինչ անշանակըմ, չկա ուրիշ կենտանիս թե, ինձ յուկ, կաբան լավ դե հա, որ ռաստ կը կխպեմ միշտ արդեն սայնց հետը, սյո ձեր միսյան կատարել եմ, Եվո ուբիլ լովչի, պրոստը ժտ, դե ադալիելը լովչիվա, պալուչ Опрес. Дальше я справлюсь сам. Левел с барс сраду. Давай. Мэке. Место бойца. Записная книжка. Ловчины, а эти? Карастейна, сели. Тавиал пойн, электрический. Вроде броня. Ու ես վիմ ես ձի կարաստենաս, որ դե իմ պտի խպես ինչ, դրոցի կամյոտ, տես ես այդ իրա զենքն է, կարաս առաջինը զենքին խպես, մի նամյոտ էլ ունի, առա եսի, սախ զենքով էր առա եսի, նավիկ, այսի երորդ իրեկա տլնի հետի կլծնեմ, ուրենք գնում, գնացինք դե, Այդ ինչ այդ է կետանք ես է։ Անոր, հարա չեր բացել, որա չուն գնես միարնեստից։ Նավ, չէ բացել էր առապ, ինձ թվաս նոր բացես 17-ս։ Այս ինչ է, կրոլիկա, կենեք կանաչ, նշանակմա վրեն, լավ բաներ, կոստ լիսի, ա, լիսա էր, շատ լավ էր, որտև ինձ լիսա էլ էր պետք, այս այդ կաբանին էլ խպենք, Սվիժատին է,
Кость серед тебе, карадук. Мі пахєлі. Чат танком є сахчика. Веселір канач. А савор кость сталінц. Кость кабана, все, изготовить. Ось інша предмет. Кость люся, а ти юрату, кератенц. Նա էսի կարանք սարքենք, սումքը դլյա ռեսուրսով, ռեսուրս շատ տանենք, շկուրը կաբանա, այն չեղը, ռոգմ ես պետա, պետք մեկ էլ հիմնականում, բան, էս էլ ենք կարան, նիցի մյոթի բայ պրիպասների համար, բայց կոստի լիսին ուրիշ տեղել էր, չէ պետ գալի մնցոր. Հա, մոդիֆիկացիաների համար ավելի լավա դրա համար պահեմ էտի, արը չնայց խիչ է, շկուրը լիսի, սաղել ու լուչիտ ենք անելու, նուշ կենթանի ռաստ եկավ ծխմ ենք, արը պետերս ինչքան ա, այս է ռեսուրս, սյա արդեն ռեսուրս շատ եմ կարան տանեմ, տեսակ եմ վաղ ստեի իր պրծնը, հիմա իշկան կարան տանեմ, դրա համար ռանկապ կարան լիքը լծեմ ուշամ, երկար վեց ստի հեջ, այդ սիգնալի մոտ էլ կետանք եսա, պետը կանքրտնի ստե ամեն ինչի մեջ պետ կա գալի, իզուր չէ ավակմ այդքան, ինչ նետ մետ սարքելուց սախպետ է այլը, ոս ինչ հար, այսի հեջ, այդի հետի է, այսի կաբանա, կաղա շկուրատ աս մի ամիտ, կաբանչիք, առալավ աշխարի ձերն է, ավես չկա դրան, կացյոլ սիգմա, ընդե ենք էտ հալով, ես, առախ եկ դուք ետ կան շատըտ է, այլավ դա ստիպված ենք սատկաստ ենք ոլորին, առավ աս տեսար այան, երկուս, իրեք, չորս, ինգա, տեսավ ինչ-որ մեկը ձեզ լուծ, չէ բնականաբար, ես պուչուրիքների հարցերը լուծ եմ գոնը, լելի չեն տես է, որ ես տե, ես կոմից էլ է ձեն մեն գալի, առա ջոգիր ուտում են նրան, տեսավ, տեսավ, կեղթը տեսավ, հլո խելու, կան են մեկը չի տես է, ողծենք ստրանք լխկենք հլո, հլո խելոք մնարը, իսամեր ես, լավ, այնի կյալա ոնց, որ այնի կյալոտ կենթանի է, ստե ապ է, ստե, մինչև ուշկի գաս, ես վայթ եմ կեզի լխյան, պախ նմա, Живар. Прекрасно. Сердце рыскаря. Остается еще в цене рогали. Леса мэг? А, все, гнацинг. Ора, если один швартунь тэга. Руинный ринманэн.
Гнацинг, остат. Викал это лечебное зелье. Вот эта дверь. Как же ее открыть? О? Сарков бацме? Кацел сик... Эно венара. Нанк водис цаланара. Орис иштеренк мете. Ра джогу мек иш древни цивилизацианера нерестегаренк. Բայց ինձ զբեսամբ զարգացած են այն, երևի տենց համաշխարհային պատերազմման է եղել, մարդիկ գնացել են նախնադար, էլի ոնց որ տերում ենք նետով, աղեղով. Որ այդ ու իջանք, ուր եմ էթում, ես էլ չգիտեմ, լուրջ եմ ասում. Հա հետո? Եաշիկ սպրիպասը մի? Որ ուրա հատուկ ձևի է, հատուվտա է աշիկ էրանը, որ ժողով տեսուր ենք էթում ենք, հրստ է նայ արես իչ, ծուր ծարը քոք ընի, բայս ծարը քոք չէ աստատ. Սվետ, я как будто попала внутрь гигантской машины, но кто ее создал? Гигантская машина? Համաձայն եմ կո էթ. Ինձ էլ է հետաքրքիր. Կլապան? Ռիսկ էր. Հետի որ դեա? Հա, չէ, ներքև ընգնել չկա աստատ. Թե բայց տեր ռիսկը չի կարա անել, որտև... Ես լիպավ ռիսկ կլապան... Образуется ничего. В случае чего сгодится как прикрытие. А рискерен, бать. Рискерен за ничего. Бать, рискерен с ты инчаном, я еще маскану. В случае чего... Мэг, эрку. Или карта, а эрку с ней. А рискерен, хей, чай, я хвы. Эти устройства доставляют куда-то тебе. Куда с? Фара дебил. Ори синча катарвум жоут. Ничего не таном, уже не таном из саркера. Если клапаны, если вот бы цели стоять на вер. Ора визор джанера, если еще карак не могу не мес. Магнитный контейнер, а? Ջան է սուր է ստեղթում Սյո Ես էր Ես ինչ է Հառել սը տեսան բայց Չի ջոգի Ես էչ Մենք ամ տեղ կա բայց Հաշուտ տեղ չկա ստեղ, ոչ մի բան է չկա, ուզեմ չ ուզեմ սենց տետեմ. Այն մի ռիսկր է ստեղ, այ երևիցե։ Այս աշճաններ ա վերև հելնող, բայց տեղ էլ տեղ կա, հա չէ, ինս թված։ Այդ ինչ տեղա, ոչ մի, այդ են նշենք մի անգամից դրան սատկացնենք, որ այս ինչ տեղա լուրջ եմ ասում ծնդելու, Վոն տա շտուկը ռյադմ սպրավալում, շտո էտա տակոյ? Վոն տա շտուկը? Ես? Ա, հնձ էլ այդա կրկիր էտ ինչա, Починить.
Управление он мервирайнг версия. Очень кстати. О, мостик тоже. Бомба. Ось. Что это так шкира и рокица? Клапан, а клапан есть. Ось кому кентаны ментаны, чекача. Но не смут тега, лучше не цавор есе амаря, баан чем тэлм ёгурт. Давай, эл управление верцринг. Есе карычи почи цинкана, а. Эти устройства доставляют куда-то детали. Асма, ещё митер. А? Вспоминки каранка прокатить сарна. Вонц. Ораку. Как бы об этом не пожалеете. А. Магнитная, а, Леся? Здесь создают машины. Просто мекинанер ин сарку. У ов идокиц эли, ов а сарку мухи. Как мне туда попасть? Рукани мите гиштенк, эса керева. Ора суранк мтеменк им маре. Ора сиш кентанин, ора с кентанинере кентани эн сарком, чем жогум ора. Гиденк бана кари дарасте. Дальше я не проеду. Ну а. Да берите сюда ядра котла. Помиро, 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 помиро. Ара теквеся нада. Ангуста царата. Ора сунга. Осиклапанена, да, ветеш. Сетевое соединение. Абецесте ингнелу имаство, на инча еси штега. Хя ес посарац. Олес ингнем мече. Мускам анстелон ус. Мускам узмем анстем асенк. Арзи билкан. Оре тишкан кянк кинацара. Исвайтем сте. Которвем. Стицен да че скалом тарнешем. Че скалом тарнес. Аскаца. Бабунцы там инко. Если не чари векален, если он сор лекарственный зелье. А, лав, ас, ай, ай, ми, аска, на нори цингара, да, хелика. Если анкер, давайте спосери врат, это. А, в той сандах ках ведут банкар, дерин. А, если я секунгенем. Ну, че гидем, хиба, езде. Седнем вели в банка, а векален кэля. Спираль заражения. Стоим баманчика. А, ты танк нде, везде. Эйшта асель кансте анель. Али ла вичар. Оран гнеме ели посе ара еще маскину. Сахчик ниш сейруни посе гнеме лёйт.
Да что ж такое? А, инктеля дышго, мабур, байтак чем копна. Эке ковек. Ара, что-то шатек. Не робот шат-шатек. Чмера, ара? Ара, и синча, ара. А, ту спани кези. Ара, лав чести. Ես փանես դուք դες վայրենի կենթանի դառը։ Այսինքն ես տեղն եմ լավ։ Տարածքը պետքա լավ ուսումնասիրել ժողովուրդ։ Այսի պերեխվա տարածա մոստը դրա համար բաց է։ Чем попозац кайдом, я сечу. Идем без кляп. Ты сак, а? Ара, си анна сумки интани, ара. Сран инчнер, ми банасам, ми ропе. Записная книжка. Это корабль, не? Электричество. А где броня? Какой щит? Лав, энбанов. Айсеранов. Лав, чисто, ари. Ро-ро-ро-ро, он... Ты сранце два скрыла. Оп, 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 сахузмен инзиутен, най. Эри сахузмен инзиутен. А то как ирарка, мернем. И кабарейки. Рагоне спучу на него легким. Мек. Ара те капи. Хэнс петка капни чи капни, а. Ага, все. Эйлянг бац тарацк. Э, ари асэм. Ора, ли ханг истэлэ. Крабик. Тэвэ кадрин. Ари ле. Электричество на кона. Եղավ, արալը հանգը ստացի ես ինչ անում, չի թող, տրտեղ ես հարմար չէ, արի, սյո, տոքվար, թե չէ, տոքի, ազդեցության տակա, բայց բան չասեց, հա, արալը հանգը ստար ես ինչ ես անում դու, Жар, я скрабит спанеле махер, ес. Ари, сарани, сеса там ганга тапем, е, вообще. Ай, тенц, нишка чека, лец... Нельке в рецепт. Ай, се артен саренцер кейт, ас инстилма. Ինչ կլասի գազան ես դու։ Կրակը վրեն չի ազդմ, հա։ Վաղցած ես մի տեսակ երևում։ Հրետ հալ չի մնաց է, արդ է մերի։ Արս ինչ չլչլել չլչրեց ընձ, արս կեղ տոտը։ Սոր է, ավքրտենք ստես, հա։
Линза. Андра линза на нецинг. Эли линза. Андрелен кликка баман кентани тове. Жарту пшур арац. Хавакел петка жоурт. Мянушанак. Стехчка. Мы свели винерла. Зато парцанк. Все, эль кентани чка гиденг. Клапан это есть. Остынча. Если штарац кальминове. Иду кани гнем хоран мэз хава чешу. Оре си штегара. Если кентани ара. Я. Не это схименацте. А си не караца, а чес орбацит шара. Уйси, кентани айрок. Але мину по вере вере на техка. Че гиде муратана, бас ми техк тане, не мон се че. А как разенс атегел пет кергал. Сте карменг. Мостик мяснег. Орангнуме я. Танкенде. Лечебный зелья, не ремянешь, она кверца на кино. Ей как орцерин кино. Ланк вырыв. Котел Сигма. Если деревня, я меньше формек на асет, эй, аскан мы. Асин че? Просто, а. Мостик. У, если мура там. А, держец. Это мы где пен кентрон на вор. Норкракен. Не это манац. Это ничего. Разрядный столб. Это ничего. А тут с матерной энергией ты на это ничего. Осма врат, центральный процессор, раз доступ станет. Если не шандех мы спасем, то урчан, кимана карта на джорт масу маргельнерес, мпспор анам пер спасе ка джорт маси. Уч моранак лайк, коммент, аджо уцин, зесет арманнеш, минш норандипом.